Говорю вам, разливайтесь. Что вы делаете? Раздеваюсь, господин президент. Вы, стало быть, способны остаться совсем голым и в таком виде обойти редакцию? Но ведь вы мне велели, господин президент. Так кто же из нас хуже, Бленак? Кто чудовище? Я, приказавший скинуть вам брюки, или вы, готовы оголить свой зад? Не знаю, господин президент. Ֆրանսիական խաղալիքը հայտնի ֆիլմի այս դրվագը կարծես մեր օրերի մասին լինի։ Նիկոլ Փաշինյանը հրահանգել է մի շարք հոգևորականների դեմ դուրս գալ հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Այդ հոգևորականների, Նիկոլ Փաշինյանին միացած հոգևորականների հավաքական կերպարը արքեպիսկոպոս Կճոյանն է։ Եթե այս ֆիլմի մոտիվներով նայենք, Փաշինյանը հրեշ է եւ հրահանգել է հանվել արքեպիսկոպոս Կճոյանին։ Իսկ արքեպիսկոպոս Կճոյանը առավել մեծ հրեշ է, երբ համաձայնել է կատարել Նիկոլ Փաշինյանի հրահանգը։ Այո, Փաշինյանը կարող էր եւ անում է սպառնալիքներով, շանտաժներով, փորձում է հոգևորականներին հանել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Բայց տասնյակ հարյուրավոր հոգևորականներ չեն տրվել այդ շանտաժին, չեն գնացել դրան, չեն եղել խաղալիքը ֆիլմի այս հերոսի պես անձնատուր, հանձնվող, կռացող։ Դիմադրել են, զոր օրինակ, Շիրակի թեմի բոլոր հոգևորականները, ովքեր հրաժարվեցին այս տիրադավների շոուին մասնակցել։ Եվ այո, կրկին վերադառնալով Փաշինյանին եւ տիրադավ հոգևորականների հավաքական կերպար արքեպիսկոպոս Կճոյանին, կարելի ասել, Փաշինյանը հրեշ է, բայց իր հրահանգները կատարողները առավել մեծ հրեշներ են։